go meleng içeceğim. Abi diz kahke içeceğim. Agun Abram. Abi Galeria. Hello, this is Rafi Mokhtiar. And I am John Mazmanyan. We're coming to you live from Armenia, Yerevan. There's a part of him in each and every one of us. He puts something, a seed in each and every one. Poște mi an Cristoniagan Hokio, Haigagan Hokio, Direte Sanjan Mugor, Marta Kraparen, Haire, Kraparen, Francere, each other does it, each quarter does it, it hasn't been recognized. So today is a very historic day. We're actually have an opportunity with our friend Rafi Mokhtiar, who's also a graduate of Saint Gregoire College in Beirut. And through our reunion, we decided that we may have an opportunity to go and meet with the President of the Republic of Armenia. And here it is. We're here in the morning having a cup of coffee. And within the next half hour, an hour, we're going to be there and meet with the President. So we'll see you then. Սի շրջանավարտների եւ մեր դպրոցի սկաուտների անդամներից բաղկացած մի միություն է, որը ստեղծվել է Բեյրութում վերջին մեկուկես տարվա ընթացքում, եւ ամենակարևորը, որ այս միության գլխավոր նպատակն է եղել վերամիավորել բոլոր մեր դպրոցի շրջանավարտներին եւ ի վար հիշատակ պահել մեր գրթող, մեր զուտիչ, մեր երկար տարիների տնորեն Հայր Սահակ Քիշիշյանի հիշատակը, եւ փորձեինք ինչ որ միցեւ իր հիշատակը հավերժացնել, եւ այդ ծրագրերից մեկը դա նամականիշն է։ Երկրորդ ծրագիրն է մեր, որ Գյումրիում ունենանք մի փողոց նրա անունով, իսկ նախագահը մեզ խորհուրդ տվեց հիմա, որ երրորդ ամենակլխավոր ծրագիրը լինի, ինչ որ մի դպրոց վերցնենք մեր Հովանու ներքո և հովանավորենք այդ դպրոցը, որտեղ նաև հիշատակը վար կպահենք մեր Հայր Սահակ Քիշիշյանին։ Ուրեմն մեր հանդիպումը նախագահին հետ շատ շինիչ հանդիպում մներ, իրեն մասին մեր լսածները արդեն քիչ էին, իր համեստության, ազնվության և իմաստության մասին։ Մեզ արդեն առաջին ռոպեին հասկացուց, թե մեր պաշտոնը ինչ պետք է լա, մեր գործունեությունները ինչ պետք է լա, Գյումրիի մեջ ինչ անել ուսանելու և այլն և այլն։ Այսինքն ես շատ տպավորված եմ և կգարձեմ, որ իր տված խրատը մեզի պետք է իրականացնենք մենք Հայր Սահակ Քեշիշյանի ուսանողներս։ Ինչպես ասի, իր համեստությունը և բարձությունը ինձ շատ մեծ զբաղորդություն տվավ, և ձևումը լավ է մեզի, որ տասի արագություն եղավ ասիկա, որ դագավին նոր ենք այս հարցի մեջը, որ ինչպես պետք է մոդերանք այս հարցին, և շիտակ ձևում մեզի փաստաթուղեց, ադո շատ ուրախ եմ։ Ուրեմն ես շատ ուրախ եմ, որ Վարոն Նախագահը անձնապես ծանոթ է Հայր Սահակին, և գարիք չեղավ Հայր Սահակի ոչ անձի մասին խոսելու, ոչ նկարագրային գիծերու մասին, ոչ այլ գործունեության մասին խոսելու, արդեն ծանոթ էր իրեն։ Ուրեմն խոսեցանք մեր միության հիմնադրության հարցերու մասին, հայրամյակի գոնագետարության մասին, և առաջարկը, որ հրավ պարոն նախագահը, իսկապես դեղին էր։ Ես վերջը մտածեցի, որ իսկապես Հայր Սահակ երկնքի մեջ ավելի մի դրժվի, քան թե փողոց իր անունով ունելու, ավելի մի դրժվի, որ մենք իր անունով դպրոցը, գարիկավոր դպրոցը նորոգենք, թե աշակերտության ներսում կանգնենք,
կարծեմ հարցրագավին ուրախ կլա եւ վերջի եւ դիվեր։ Շատ լավ եւ օգտակար միտինգ է եւ հաղթանակ միտինգ չորավ շատ լավ կապարած լավ դրոցին էլ հարցագին ալտո այսպես օր հարցրագը միշտ կմնա եւ գհիշվի։ Շատ մեծ նախաբարդություն էր բարոն նախագահին ծանոթանալը։ Ես շատ լսել էի իրեն, շատ ամես մարդ է, շատ հետաքրքիր մարդ է։ Եվ նույն բանը ասեց արդեն Նազրովի ընթացքին։ Եվ ինքը շատ լավ էր, ինչպես որ Ագոպ էսա, որ ինքը արդեն Արցախին անձամբ ծանոթ էր և շատ հետաքրքրված էր, այսինքն մեր գործունեության մասին։ Եվ իր դված կապարը շատ լավ է, ես կարծեմ, որ նայած որ իր հետաքրքրությունը մեծ էր, շատ ավելի հեշտ դիտել է իրան աշխատելը։ Ես շատ դպավորված եմ, շատ ընդիր հանդիպում մներ բարոն նախագահի հետ, կգարծեմ, որ այս միությունը այսօր ավելի ամրապնդվավ, ավելի արմատավորվավ նամանավանդ Հայաստանի մեջ, քանի որ մենք կարողացանք մեր ընդհանուր մտահոգությունները եւ մեր ընդհանուր գարձիկները գիսվել մեր Հայաստանի Հանրապետության նախագահի հետ, որը իր հերթին շատ կարևոր խորհուրդներ տվավ մեզ, եւ արիտը հանդիսացավ, որ մենք եւ մեր նամականիշը եւ մեր Գյումրու մեջ ցանկություն ունեցած փողոցը վերանվանելով հայ Սահակյանի անունով ամփոփացենք եւ ամփոփելով եւս դպրոցը վերցնենք մեր շրջանավարտների միության ներքո եւ փորձենք այդ դպրոցը կառուցենք, վերակառուցենք եւ ինչու միայն ինչպես որ նախկինում մտածված է շատ անդամներու կողմեն ժամհուրի մեջ կրտաթոշակման հատկացնել երկու կրտաթոշակ, երեք կրտաթոշակ, ես գնահատեի որ այդ կրտաթոշակները կամ այդ գումարները ուղենք դեպի Գյումրի, ուղենք դեպի այդ դպրոցը, որը հետագային կանվանվի հայր Սահակ Քիշչյանի անունով, եւ Ավիդյանը Սավիդենից կրտոջախ կդառնա, ինչպես ընկեր Հակոբ Աբրահամյանը ասավ, դա իսկապես հայր Սահակ Քիշչյանի հոգու ցանկությունը կլինի։ Եվ մեզի նախ շատ սիրով ընդունեց, շատ շնորհակալ են իմե, եւ մեր բոլոր ուզածներուն համամիտ էր, այնպես որ մեր գոմենալների շատ բաներ կան արդեն, պետք է անոր մասին մտածենք եւ աշխատենք, շնորհակալ եմ։ Կոլորովին անակնկալ, որով եպ Հայաստան որոշեցին կալ աս միունյունը ընելու, կաղապարի մեջ ջիգար, որ մենք Հայաստանի Հանրապետության նախագահին հետ պիտի հանդիպի, իսկ այսօր այդ հնարավորությունը ստեղծվեց ընկեր դափի միջոցով, որ ինքը տեղացին է, ինքը Հայաստան ապրերեք 35 տարի է, գազմագերբեց, որ աս ելույթը տեղի ունենա, և այսօր չեմ գնարսել այդ հպարտությունը, ուրախությունը, the excitement, and I think we're it's fantastic. Top, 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 on top of the world. Ուրեմն Գյումրի գերտանք որ, ինչու համար գերտանք որ Գյումրի, Ռաֆի բացադրե ինչու։ Այսօր պիտի հանդիպենք Շիրակի Մասպետի հետ, Վիկրամ Պետրոսյանի հետ, որը մեզ պիտի ուղեկցե Գյումրու դպրոցները տեսնենք և որոշենք, որ մենք դպրոցը պիտի հովանավորենք, վերցնենք մեր հովանավորության տակ։ Ձեր Գրեգուարի շրջանավարտների միությունը այսօր դպրոցը պիտի ընտրե և այդ դպրոցը պիտի վերանվանենք Հայր Սահակ Քիշչյանի անունով և ընդմիշտ պիտի հովանավորենք այդ դպրոցը։ Շնորհակալություն։ 1960 թվականից այս դպրոցը գնորինել է մի մարդ, որի անունը Սահակ Քիշչյան։ Այս մարդը Քիշչյան հայերի միաբանության մարտավետ էր և նվիրել է իր կյանքը իր ազգին, իր զավակներին, քսկայական աշխատանքներ է արել։ Այսօր, երբ որ տեսնում ենք, որ Նարեկացի որպես երկուսուքիչ Վատիկանում 2 տարի առաջ ձեռնարկեցին, դա Հայր Սահակ Քիշչյանի շնորհքն է, որ Հայր Սահակ Քիշչյանը թարգմանել է Նարեկացի 14 տարի հարևանականում նստած ֆրանսերեն լեզվի, որ կարողանա ամբողջ աշխարհը օգտվել իր մարտահրավերից։ Շրջանավարտ դարձան դպրոցին, հասկացանք, որ մենք պետք է գնահատենք մեր դպրոցին և անենք մի բան, որ իր հուշադակը անմարդանա։ Բոլորը միաձայն ասեցին, որ ամենաշատը այդ դպրոցը Հայաստանից, դրա համար շնորհակալություն ենք ունենք,
ինքեզն հետ կլիներ մի քանի տարբերակ որ դուք ճանաչեք։ Բարո ժամանակացան։ Հուսով եմ մեր բոլոր գործերը բարի գտնանալ։ Արաշը 7 թվական 72 տարի առաջ։ Next year, all of you join us.